Բարի լույս։ Մատթեոսի ավետարանի 12-րդ գլխում մեր Տեր Հիսուս Քրիստոս հետևյալ օրինակն է բերում իր շուրջ հավաքվածներին։ Երբ պիղծ ոգին դուրս է ելնում մարդուց, շրջում է անջրտի վայրերում, հանգիստ է որոնում եւ չի գտնում։ Այդ ժամանակ ասում է. «Վերադառնամ իմ տունը, որտեղից դուրս եկա», եւ գալիս գտնում է այն դատարկ, մաքուր ու կարգի բերված։ Ապա գնում է եւ իր հետ վերցնում իրենից ավելի չար 7 ուրիշ ոգիներ եւ մտնում բնակվում է այնտեղ։ Եվ այդ մարդու վերջը լինում է ավելի վատ, քան նախկինում էր։ Այսպես կլինի նաեւ այս չար սերնդի հետ։ Սիրելիներ, պիղծ ոգու վերադարձը վերնագրված այս փոքրիկ հատվածը պատմում է այն մասին, թե ինչ է տեղի ունենում մարդու հետ, երբ մաքրվում է եւ դատարկվում է եւ մնում է այդպես դատարկ։ Բազմաթիվ անգամներ մենք փորձել ենք ազատվել մեր մեղքերից միայն այն նպատակով, որ մեր ոգիները հանգստանա, որ մեր միտքը հանգստանա։ Պարզ մի երևույթ է սա։ Մեր եսը բավարարելու համար ուզում ենք մեղքերից ազատվել, որպեսզի այդ մեղքի ներկայությունը մեզ չտանջի։ Բայց արդյոք այսքանը բավարար է հասկանալու եւ ընկալելու համար այդ մեղքից ազատման գլխավոր նպատակը։ Իհարկե ոչ։ Որովհետեւ մեղքից ազատման գլխավոր նպատակը ոչ թե սեփական եսի բավարարումն է, այլ Աստծո լցվելու ցանկությունը։ Աստծո հետ նոր հարաբերություն ունենալու ցանկությունը, Աստծուն սեփական տուն ընդունելու ցանկությունը։ Այս է թերևս ապաշխարության ամենամեծ նպատակը՝ հանդիպել Տիրոջ հետ սեփական անձի մեջ։ Հետեւաբար, սիրելիներ, կան եւ մարդիկ, որոնք փորձում են ազատվել իրենց սխալներից, մեղքերից, իրենց դեպրեսիաներից միայն այն բանի համար, որ ներսը խաղաղվի, հանգիստ լինի, չանհանգստանա, կիսատ է մնալու, մաքուր է լինելու, բայց դատարկ է լինելու։ Իսկ դատարկությունը վնաս է, որովհետեւ այնտեղ կարող է բնակվել այս պատմության օրինակը։ Հետեւաբար, սիրելիներ, դատարկվենք, մաքրվենք մեր մեղքերից մեկ նպատակով՝ Աստծուն այնտեղ ընդունելու, Աստծո համար բնակարան դառնալու եւ Աստծո հետ մեր կյանքի մնացյալ ճանապարհը անցնելու։ Քրիստոս հարյավի մեռելոց, ձեզ եւ մեզ մեծ աղետիս։